Բիբարա փչանա, այդ բիբարի փող կտամ ես, կառավարությունը, վարդա կտամ, էնա։ Բիբարին ու վարդին կառավարությունը տեր է կանգնում ոչ թե սեփական գրպանից, այլ պետական բյուջեից ձևավորված քաղաքացիների եւ բիզնեսի հարկերով։ Բայց այստեղ հարցի մյուս կողմն է առաջանում, որքանով է պետությունը կարողանում իրականում աջակցել այն արտադրողների, որոնց ապրանքը ջերմոցից դուրս գալուց հետո ստիպված է վաճառվել շուկայականից շատ ավելի էժան։ Ամբողջական կոմպենսացիոն իհարկե չի կարող տեղի ունենալ եւ առհասարակ ռուսական շուկան հայկական ապրանքները գնում էր առանց մեծ ուղումների, այսինքն ստանդարտիզացիա եւ այլ ոչ տարիֆային սահմանափակումների խնդիր չկար։ Սակայն այս պայծրությամբ մենք տեսնում ենք, որ Եվրոպական միությունը շատ նպատակաուղղված է, որպեսզի գոնե այս փուլում կարճաժամկետ Ռուսաստանի հետ մրցակցությունում շահի։ Սուբսիդավորումը կարող է լինել ժամանակավոր, հակաճգնաժամային միջոց, բայց չի կարող երկարաժամկետ փոխարինել կորցրած շուկաներին, որևէ պետություն չի կարող անվերջ բյուջեի հաշվին փոխհատուցել արտաքին շուկաների կորուստը։ Ընդ որում տրվելու փոխհատուցումներ արդեն ճանապարհ ընկած եւ հետ վերադարձած պրոդուկտների համար ոչ թե նոր աճողների եւ հիմա ընդհանրենք աճի ընթացքում գտնվող պրոդուկտների։ Սա նշանակում է, որ այս փոխհատուցումները միանգամյա ակցիա են, դրանք չեն կարող մշտական շարունակվել։ Արդյոք այն նոր շուկաները, որոնց մասին խոսում է կառավարությունը, իրականում կարող են փոխարինել հիմնական շուկային, որը Հայաստանը ըստ էության կորցրեց միջև նոր ուղղությունների ձևավորումը։ Պաշտոնական տվյալներով վերջին շաբաթներին հայկական ծաղիկներն արտահանվել են Նիդերլանդներ, Ռումինիա, Բուլղարիա, Լատվիա, Կիպրոս, Ուկրաինա եւ Արաբական Միացյալ Էմիրություններ մոտ 961,000 հատ ծավալով։ Սակայն այս թիվը համեմատության մեջ այլ պատկեր է ցույց տալիս։ Ռուսական կողմի տվյալներով միջև սահմանափակումները միայն Ռուսաստանի շուկա էր մատակարարվել ավելի քան 96 միլիոն ծաղիկ, այսինքն նոր ուղղությունների ծավալը կազմում է նախկին շուկայի մոտ 1%։ Լատվիայում եւ Ուկրաինայում այդ գործարքները տապալվել են։ Լատվիան ինքը առանց խնդրի Նիդերլանդերից բերում է այդ նույն ապրանքը, որը որ Նիդերլանդերում չմշակված, որը որ կարող է Նիդերլանդերում մշակվելու բարեկամ թանձիններ։ Նիդերլանդերում իրենք գնում են կոնկրետ նույն Լատվիան, Եթովպիայում, Քենիայում եւ Տանզանիայում աճեցրած վարդերը։ 2025 թվականի պաշտոնական տվյալները ցույց են տալիս, որ միայն հունվար-օգոստոսին Ռուսաստան է արտահանվել մոտ 73,000 տոննա միրգ եւ բանջարեղեն, իսկ մի շարք ապրանքների դեպքում կախվածությունը եղել է գրեթե ամբողջական, օրինակ լոլիկի մոտ 6300 տոննա արտահանման գրեթե ամբողջ ծավալը գնացել է Ռուսաստան, իսկ ծիրանի, դեղցի, սալորի եւ կերասի արտահանումը կազմել է մոտ 22,9 միլիոն դոլար։ Այսինքն արտադրական շղթան հիմնականում աշխատել է մեկ խոշոր շուկայի վրա կայուն պահանջարկով եւ կանխատեսելիությամբ։ Այս ֆոնին կառավարությունը հայտարարում է նոր արտահանման ուղղությունների մասին՝ Եվրոպա, Ուկրաինա եւ Արաբական Միացյալ Էմիրություններ, սակայն առայժմ խոսքը հիմնականում փոքր կամ փորձնական խմբաքանակների մասին է։ Սա բերում է հիմնական հարցին՝ արդյոք նոր ուղղությունները իրականում կարող են փոխարինել նախկին ծավալներին, թե դեռ ձևավորման փուլում գտնվող շուկաներ են, որոնք չեն համեմատվում նախկին պահանջարկի հետ։ Եվրոպայում հայկական ծիրանը գիտեք ինչու չի հայտնվելու, որովհետև Եվրոպական միության անդամ Իսպանիան, Ֆրանսիան, Ֆրանսիայի հարավը, Իտալիան եւ Հունաստանը ամեն ինչ անելու են, որպեսզի իրենց գյուղատնտեսական ապրանքների նոր մրցակից եվրոպական շուկայում չհայտնվի։ Տնտեսագետների գնահատմամբ խնդիրը այստեղ եվրոպական կամ այլ շուկաները չեն, խնդիրը այն է, որ նոր շուկաները պետք է ձևավորված լինեին միջև հին շուկայի կորուստը։ Այս շրջանների գյուղատնտեսական արտադրողները, ֆերմերները եւ խոշոր արտադրողներ գյուղատնտեսական իրենց կառավարությանը կքերթեն, եթե իրենց արտադրած եւ իրենց շուկա նետվող արտադրանքին որևէ մեկը Եվրոպական միությունից դուրս փորձի խանգարել։ Վերջին օրերին սոցիալական ցանցերում լայն տարածում է ստացել այս լուսանկարը, որն արված է Ֆրանսիայում։ Այն ակտիվորեն տարածվում է որպես օրինակ, թե հայկական արտադրանքը արդեն հասել է եվրոպական շուկաներ։ Սակայն այսպիսի պատկերները ինքնին դեռ չեն խոսում արտահանման ծավալների մասին։ Շատ դեպքերում դրանք կարող են լինել նաև անձնական ուղևորությունների ընթացքում ձեռք բերված շշեր կամ պարզապես նվերներ, որոնք որևէ կապ չունեն կայուն առևտրային մատակարարումների հետ։